ամեն սերունդ ունի միակ լուսե քաղաք Ալավերդի ուր կյանքը տոն է միշտ քեզ հետ հոգիդ ուրախ ուր մանկության հիշատակի մոլորակում միայն սիրո հույսի գետերն են աղմկում ես քո զավակն եմ իմ քաղաք Ալավերդի Հապարական հոգու փարոս ու պահապան Արևահամ անձրևների ոտաբոբիկ զբոսանքներով Բարի լույսով Նորշունչին Ալավերդուն միջոցառումների շարքը մեկնարկեց Ալավերդու մշակույթի տանը, որտեղ կայացավ Հարավկովկասյան երկաթուղիների սանահինի մեխանիզացված ուղեմասի տարեկան հաշվետվությունը։ Միջոցառման մեկնարկը ազդարարվեց քաղաքի մասին տեսանյութով, որից հետո ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին Ալավերդու լազուր ժողովրդիկների համույթի մենակատար Նազիկ Աղաջանյանի հիշատակը, որից հետո ընդգրեցին, ինչպես Թումանյանի տարածաշրջանում էին կնքել Տորվա սոխագի վերջին ելույթներից մեկը։ Նորշունչին Ալավերդուն գաղափարախոսությունը Ալավերդու քաղաքապետանը կրում էր դեռ այն ժամանակ, երբ քաղաքապետի պաշտոնը զբաղեցնում էր մարզպետ Արթուր Ալբանդյանը, ով այսօր էլ ողջունելով նախաձեռնությանը նորշունչ տալու մտադրությունը նաև աջակցությունը ցուցաբերել։ Միջոցառումների շարքը կազմակերպել է Ալավերդու քաղաքապետարանը, նպատակը համախմբել Ալավերդի քաղաքում գործող բոլոր կառույցներին, ստեղծել մի միջավայր, որտեղ կմիաձուլվեն մշակույթն ու հասարակությունը։ Ուշադրության կենտրոնում կլինեն 2016 թվականին իրենց գործունեության պաշտպանի ընկած ալավերդցիները, հարգվեն նպաստ քաղաքի բարօրության բոլոր նախաձեռնությունները, կամփոփվեն բոլոր բնակավարների 2016 թվականին կատարված աշխատանքները։ Միջոցառման ընթացքում ներկայացվեց Սանահինի մեխանիզացված գծային ուղեմասի կատարված աշխատանքներն ու հաջողությունները։ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը եւ ուղեմասի պետ Արա Լալայանը բարեխիղճ եւ երկարամյա աշխատանքի համար շնորհակալագրեր եւ նվերներ հանձնեցին ուղեմասի 4 աշխատակիցներին։ Կարևոր շատ համարում եմ, որ բոլոր հիմնարձերնակությունները մեր քաղաքի համագործակցեն միմյանց հետ, դա շատ լավ կնպաստի ընդհանուր զարգացմանը մեր քաղաքի։ Նորշունչին Ալավերդուն խորագրով միջոցառումը շարունակվեց արդեն թեմատիկ ցուցանձով, որի ընթացքում հատուկ ընտրված ջուրին հին Ալավերդի եւ նոր Ալավերդի խորագրերով ընտրեցին մեկական նկար, իսկ ներկաները որոշեցին հաղթող նկարների ճակատագրերը։ Ջուրիի կազմը ընտրեց հաղթող նկարները, ներկաների որոշմամբ հին Ալավերդի լուսանկարը նվիրվեց Սանայինի մեխանիզացված ուղեմասին, իսկ նոր Ալավերդու լուսանկարը Ալավերդու քաղաքապետարանին։ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանի կողմից շնորհակալագրի արժանացան լուսանկարիչներ Վահե Աղամյանն ու Լևոն Մանուկյանը։ Վերջիններից նկարները ներկայացված էին ցուցահանդեսին։ Այս միջոցառումների նպատակը նաև որպեսի մեր բոլոր համակարգացիներին միավորենք միմյանց հետ, որպեսի ստեղծենք մի հարթակ, որում իրանք կշփվեն իրար հետ, մտքեր կփոխանակեն։ Ալավերդիների խոսքով նման միջոցառումները կնպաստեն քաղաքում կյանքի ակտիվացմանը։ Շատ հաճելի է, որ մենք փորձում ենք Ալավերդուն նոր շունչ հաղորդել, ոգևորել մեր մտած սերնդին, չմոռանալով նաև մեր պատմության մասին։ Ինչ շատ դուր եկավ հնի եւ նորի համադրությունը։ Տվողը շատ մեծ է, շատ բարձր է, ես կնապեմ ես միջոցառումը կազմակերպողներին շատ շնորհակալություն, նոր շունչ Ալավերդուն, որ շարունակական լինի, մենակ այսօր չավարտվի։ Շատ կարևոր է հատկապես մեր ժողովրդին, իսկապես նոր շունչ, որովհետև ժողովուրդը նախ պետք է համեմատական դնի։ Նման միջոցառում, նման մտածելակերպ, ça հրաշալի է, որովհետև նաև պետք է տեսնենք, որ հինը եւ նորը որտեղից են եկել եւ ուր ենք գնում, ինչ ենք անում։ Նման զարգ պետք է տրվի եւ միջոցառում առաջ գնալ եւ մարդկանց ոտի կանգնացնել, չթողեն որ քնեն։ Նորշունչին Ալավերդուն միջոցառումների շարքը կտևի մինչև 2016 թվականի ավարտը, որի ընթացքում կներկայացվեն Ալավերդու տարբեր ուսումնական հաստատությունների, երաշտական դպրոցի եւ նախակրթարանների հետ համատեղ տարաբնույթ միջոցառումներ։ Հաշամատինյան Արենավակյան, Մոլորակ, Ալավերդի։